Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Մենք գտնվում ենք Ամիենս քաղաքում, ֆրանսիական Ամիենս քաղաքում։ Սկզբից մենք գիտեինք այստեղ հայությունը քիչ է, բայց հիմա հանդիպեցինք հայկական խանութի, որտեղ հայկական ապրանքներ են վաճառում։ Այժմ մոտիկից մոտենանք խանութին, այստեղ տեսնում ենք հայկական այբուբենի տառերը, այժմ բացենք դուռը, մտնենք ներս, շատ անպատրաստից սա նկար է, ահա մտնում ենք ներս, բարև ձեզ, ներկայացրեք, խնդրեմ, ձեր անունը և պատմեք ձեր հայկական խանութի մասին։ Կներեք, որ այսպես անսպասելի մենք միանգամից։ Մենք Saveurs d'Arménie խանութն ենք, Ֆրանսիայում գտնվում ենք Ամեն քաղաքում, ծախում ենք վրացական, հայկական, ռուսական, ռումինական, բուլղարական լիքը պրոդուկտներ։ Կարող եք գալ այստեղ, 10-ից մինչև 7-ն ենք բաց, մենակ երկուշաբթի օրն ենք փակ մենք։ Ես այստեղ տեսնում եմ հայկական, սա հայկական լավաշ է, հա։ Հա, լավաշ ունենք Հայաստանից բերած, սեմեչկա։ Ստանում ենք Սևանից։ Հա, Սևանից ենք ստանում, ստեղ լիքը համերն է, մեր պետության մեր համն ու հոտն է։ Դուք ինչ կասեիք մի երկու խոսք խանութի մասին, երբ է բացվել խանութը։ Արդեն 4 տարի է, որ գործում է Ամյան քաղաքում, մենք առաջինն ենք։ Հաճախորդներ ունեք։ Հաճախորդներ, այո, բավականին հաճախորդներ ունենք շատ։ Հիմա հաճախում են ավելի շատ ռուսներ, հայեր, վրացիներ, ուկրաինացիներ, ռումինացիներ, չեխեր։ Իսկ Ամիենում մոտավորապես քանի հայ է ապրում, այսպես մոտավորապես։ Մոտ 300։ 300, հա։ 300 ընտանիք։ Ահա, բարեկամներ, նիդերլանդական օրագրի շրջող օբյեկտիվը գտնվում է Ամենում, դա հյուսիսային Ֆրանսիայում բավական գողտրիկ մի բնակավայր է, որտեղ ուրեմն բավական հնամենի հուշարձաններ կան, մենք դեռ հետագայում առիթ կլինի ներկայացնենք։ Փարիզից 100 կիլոմետր է հեռու մեր։ Փարիզից 100 կիլոմետր հեռավորության վրա։ 200 կիլոմետր։ Այստեղ ներկայացնենք այժմ խանութի ասորտիմենտը, հայկական կոնյակներ, խմիչքներ տարբեր տեսակի կարող եք գնել։ Խնդրեմ, եկեք ներկայացրեք, հա, էլ ինչ կարող է, խավիարներ այստեղ, բադրջանի։ Հայկական պահածոներ են, խավիարներ, աջիկաներ, թթուների տարբեր տեսականիներ, պամիդորի պահածոներ, վարունգի պահածոներ։ Ու դրանք լրիվ Հայաստանից են, հա, Այո, բերվել։ Հայաստանից են, խտացրած կատեր ռուսական են Այո, և այո։ ուկրաինական։ Ձկնեղենի տեսականի ունենք նաև, պիլմենիներ, տարբեր տեսակի, համեմունքներ, շատ տեսականի ունենք, երշիկեղեն, տարբեր տեսակի երշիկեղեն, պանրի տեսականի, տվարոգներ, կոնֆետների տարբեր տեսականի, ռուսական, հայկական, ուկրաինական։ Ահա, մանկության ժամանակի Այո, մեր Ալյոնկա։ Զեֆիրների տեսականիներ, Սուջուղ, բաստուրմա, հայկական, սուջուղ, բաստուրմա, հայկական, այո։ Չայեր։ Չայերի տեսականի, թեյերի։ Հա, թեյերի բավական առատ տեսականի կա։ Առատ տեսականի ունենք, այո։ Կոֆեները ստեղ հալվա։ Հայկական կոֆեներ ունենք։ Մի խոսքով, հարգելի բարեկամներ, այն ամենը, թխված կեղեն, այն ամենը, ինչ Հայաստանում վաճառվում է, այստեղ մուրաբաներ։ Այո, այո, այստեղ կարելի է գտնել։ Մեղր։ Այո։ Եվ հյութեր։ Եվ հայկական, և ռուսական, և ուկրաինական, ռումինական հյութեր ունենք, տարբեր տեսականի։ Դե ինչ, բարեկամներ, այսքանը, եթե հաճախում եք Ամիեն, եկեք, այցելեք, այցելեք, գնումներ կատարեք, այստեղ ամեն բան հայկական է, հայկականով շնչող։ Ձեզ մաղթում ենք հաջողություններ եւ ամենայն բարիքներ։ Շնորհակալություն։ Այսքանը, հարգելի բարեկամներ։